2016 թվականի ապրիլյան պատերազմի շուրջ կան բազմաթիվ հորինված եւ իրական պատմություններ, բայց կա մեկ հասարակական կոնսենսուս, որը միավորում է բոլորին՝ նախկին իշխանություններին, ներկայ իշխանություններին, NGO-ներին, էքսպերտներին, հասարակությանը, այն է, որ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը եւ Արցախի Հանրապետության զինված ուժերը, չնայած պատրաստ էին մարտական տեսանկյունից թշնամու գործողություններին, ինֆորմացիոն տեսանկյունից անպատրաստ էին։ Ինչ է նշանակում? Նշանակում է, որ հայկական զինված ուժերը չգիտեին կոնկրետ երբ, կոնկրետ ոնց եւ ինչպիսի ուժերով թշնամին լինելու է նախահարցակ։ Եվ այդ բացթողման պատճառով նախորդ իշխանությունները աշխատանքից ազատեցին մի անձնավորության, որը ի պաշտոն է պատասխանատու էր այդ բացթողման համար։ Ես խոսում եմ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի, գլխավոր ռազմական հետախուսության վարչության արդեն նախկին պետ գեներալ Արշակ Կարապետյանի մասին։ Ժամանակները փոխվեցին։ Նիկոլ Փաշինյանը, որը համարում էր այդ պատերազմը մեծ պարտություն, Նիկոլ Փաշինյանը եւ իր ստի կայսրությունը, որը հորինել էին բազմաթիվ լեգենդներ, որ մենք ունեցանք մեծ պարտություն, որովհետեւ տանկերում ջուր էր, որովհետեւ ավտոմատները հին էին եւ չէին կրակում, որովհետեւ զինվորները անտրուսիկ էին եւ այլն եւ այլն, գիտեք, այդ ցանկը Նիկոլ Փաշինյանը արդեն նոր իրականության մեջ վերգտավ արդեն գեներալ Կարապետյանին, եւ քանի որ ինքը սիրում է մարդկանց օգտագործել, ասաց, որ եթե դու ուզում ես դառնալ արդեն նոր Հայաստանի կարևոր անձնավորություն, դու պետքա քո ծառայությունները մատուցես։ Եվ գեներալ Կարապետյանը սկսեց ծառայություններ մատուցել, դրանցից ուրեմն սկզբնական շրջանում նա մատուցում էր մարտի 1-ի գործով, բայց մենք այսօր դրա մասին չենք խոսում, իսկ հիմա գեներալ Կարապետյանը զբաղեցնում է վարչապետի, ուրեմն խորհրդականի պաշտոնը։ Դուք հիմա վստահ եմ հարցնում եք, բայց այս ամենը ինչ կապ ունի մեր նախորդ խոսակցությունների հետ։ Սիրելիներս, Արշակ Կարապետյանը, գեներալ Արշակ Կարապետյանը ամսի 23-ին գաղտնի գործուղվել է արդեն մեր կողմից, մեր բոլորի կողմից սիրված, շատ հարգված, արդեն հայկական միջազգային ուրեմն հետաքրությունների կենտրոն դարձած Վորոնեժ, բարի երեկո։ Հիշեցնեմ, որ Հայաստանի Հանրապետությունում, ինչպես նաև Ռուսաստանի Դաշնությունում գործում է արտակարգ դրության ռեժիմ, եւ գեներալ Կարապետյանը չէր կարող մեկնել Հայաստանից եւ հատել Ռուսաստանի սահմանը որպես մասնավոր այց։ Ուրեմն նա գնացել է որպես պետական պաշտոնյա, իսկ կառավարության կայքում դրա մասին ոչինչ չկա։ Հետևաբար նա գնացել է վարչապետի կամ գաղտի հրամանով, կամ բանավոր հրամանով։ Իսկ ինչի համար է նա այդպես արել, շատ պարզ է, որովհետև Նիկոլ Փաշինյանը, որ արդեն վաղուց օգտագործում է գեներալ Կարապետյանին հատուկ եւ մութ գործերի համար, այս անգամ էլ ուղարկել է նրան Վորոնեժ, որպեսզի նա բանակցի Ռուսաստանի Դաշնության հատուկ ծառայությունների հետ, որպեսզի նրանք օգնեն Նիկոլ Փաշինյանին եւ Հայաստանի Հանրապետության վարչապետի ընտանիքին վերաբերվող ամենամեծ սկանդալը կապված Մաքսանեն ծխախոտի անեն ծածկա դմփոց եւ չհարուցվի քրեական գործ։ Բայց այդտեղ միսիան գեներալ Կարապետյանի չի ավարտվել, որովհետեւ Նիկոլ Փաշինյանին սպասվում է ել ավելի մեծ սկանդալ, որի մասին ինքը արդեն տեղյակ է և ինչի հետ կապված արել է վերջի հիստերիան ազգային ժողովի, որովհետև նա գիտի, որ արդեն կան փաստեր, որոնք խոսում են, որ Նիկոլ Փաշինյանը ուղիղ Ոմն Դավիթ Գալստյանի հետ միասին ներգրաված են Զենքի միջազգային առևտրի մեջ։ Եվ դրա համար գեներալ Կարապետյանը Վորոնեժից մեկնում է Մոսկվա, որպեսզի այնտեղ բանակցի Ռուսաստանի Դաշնության պաշտպանության նախարարության պաշտոնյաների հետ, որպեսզի նույնպես փորձեն ծածկա դմփոց անել այն սկանդալը, որի մասին ես ձեզ հիմա պատմելու եմ, որովհետև դա ուղիղ կապ ունի Հայաստանի Հանրապետության անվտանգության հետ։ Նախ եւ առաջ ես ուզում եմ խնդրել ներողություն, որովհետև առաջին անգամ լինելու եմ ձեզ հետ ոչ բաց մինչև վերջ, որովհետև այս պատմության մեջ կան բաներ, որոնք կարող են
վնասել մեր երկրի պաշտպանական համակարգին, մեր երկրի անվտանգությանը։ Եվ դրա համար ես լինելու եմ շատ զգուշ իմ պատմելու ընթացքում։ Բայց ես ուզում եմ ձեզ ասել, որ ես պարտավոր եմ բացել այս խայտառակ պատմությունը, որովհետև Նիկոլ Փաշինյանը իր գրպանների պատճառով արդեն բացի որ խաղում է մեր իմիջի հետ, նաև խաղում է մեր անվտանգության հետ։ Իսկ պատմությունը շատ պարզ է։ Նիկոլ Փաշինյանը ներքաշել է ծխախոտից և ադամանդից հետո Հայաստանը միջազգային զենքի առևտրի սև շուկա։ Վերադառնալով պատմությանը, Հայաստանի Հանրապետությունը իրավունք ունի գնել զենք և զինամթերք Ռուսաստանից ռուսական ներքին գներով, որպեսզի էլ ավելի բացր լինի, Հայաստանի Հանրապետությունը և ռուսական բանակը կարողանում են առնել Ռուսաստանի արտադրողներից զենք և զինամթերքը նույն գներով, և այդ գները տարբերվում են միջազգային գներից մինչև կարող են 65%-ով։ Հետևաբար Նիկոլ Փաշինյանը հենց իմանում է, որ նախորդ իշխանությունները կարողացել էին բանակցել իր կողմից այդքան սկզբում չսիրված, իսկ հետո այդպես մոլագար ձևով սիրված Ռուսաստանի հետ այդ ուրեմն նրբությունը, միանգամից իր նոր ընկերոջ ոմն Դավիթ Գալստյանի, նույն ինքը պատրոն Դավիթ, միջոցով մտածում են և իրականացնում են միած սխեմա, որի հիմքում հետևյալն է. Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը լիազորում է Դավիթ Գալստյանին պաշտպանության նախարարության միջոցով և տալիս է արտոնություն, որպեսզի նա Հայաստանի Հանրապետության անունից պատվիրի, կոչենք դա 100 միավոր զենք։ Այնուհետև Հայաստանի Հանրապետությունը գնում է Դավիթ Գալստյանի օֆշորից այդ 100 տեսակից ընդունենք 60-ը, և այդ 60-ի համար վճարում է, և այդ 60 հատ զենքը գալիս են Հայաստան։ Թղթերով ամեն ինչ նորմալ է, կա մի բացառություն, որ այն 40-ը, որը սկզնականում պատվիրել են, բայց չեն վճարել, Դավիթ Գալստյանը, որը արդեն ուներ պայմանավորվածություն 3-րդ երկրների հետ, ուղիղ Ռուսաստանից ուղարկում է 3-րդ երկիր, օրինակի համար արաբական Էմիրություններ։ Դուք հասկանում եք ինչի մասն է խոսքը գնում։ Դուք հասկանում եք սա ինչ է։ Սա խայտառակություն չի, խայտառակությունը սիգարետները և ադամանդը։ Սա արդեն ստորություն է։ Որովհետև այդ 3-րդ երկրից զենքը հայտնվում է 4-րդ երկրում։ Եվ 4-րդ երկրում կրակելուց հետո իսկ բոլոր մասնագետները գիտեն, որ հնարավոր է համարներով ամբողջ զենքի նախորդ պատմությունը իմանալ։ 4-րդ երկրում զենքը օգտագործելուց հետո դուք տեսնում եք, ես հնարավորինս փորձում եմ լինել դիվանագետ այս պատմության մեջ և մնալ առանց անունների։ 4-րդ երկրում զենք օգտագործելուց հետո Ռուսաստանում իմանում են, որ հայկական Հայաստանին վաճառված զենքը հայտնվում է 4-րդ երկրում տվյալ պարագայում։ Եվ որպեսզի չփչացնեն հարաբերությունները Հայաստանի հետ, որտեւ իրենց համար Հայաստանը դա Նիկոլ Փաշինյան չի, Հայաստանը դա Հայաստանի Հանրապետությունն է և հայ ժողովուրդը, որոշում են անել պատժել այս համակայս մաֆիոզներին իրենց ձևով, հայտարարում են պերսոնա նոն գրատա Դավիթ Գալստյանին և 10 տարով արգելում են մուտքը սույն անձնավորության Ռուսաստանի Դաշնություն, զրկելով Հայաստանի Հանրապետության մոնոպոլիստին հնարավորությունից զենք և զինամթերք առնել Ռուսաստանի Դաշնությունից։ Դուք կարող եք հիմա տեսնել մի փաստաթուղթ, որը ապացուցում է այս պատմությունը, որովհետև ինչպես տեսնում եք, Դավիթ Գալստյանին արգելված է մուտք Ռուսաստանի Դաշնություն մինչև 2029 թվական։ Եվ Նիկոլ Փաշինյանը երբ իմացավ, որ Դավիթ Գալստյանի միջոցով այսուհետ չի կարող աշխատել
փող եւ զենք ծախել երրորդ երկրներին Հայաստանի հաշվին, մտածելուց հետո գտավ նոր ձև, թե ոնց շարունակել օգտվել Հայաստանի պաշտպանության նախարարության բյուջեից։ Մենք խոսում ենք ՕՍԱ ԱԿ զինատեսակի մասին, իսկ կոնկրետ ես այս անվանումը տալիս եմ, որովհետև դուք հիշում եք, որ վարչապետը փիարվելով ասում է, որ Հայաստանում վերջապես Հայաստանի Հանրապետության կառավարությունը փակել է 80-ականների զենքերի համոթալի էջը, որովհետև ձեռք բերված պարազինությունը կամ 2019 թվականի արտադրության է, կամ ընդհանրապես չօգտագործված, այսինքն գործարանային վիճակով։ Հիմա այդ յուղը վրեն զենքը կամ գեր ժամանակակիցը հանվել է արտադրությունից 1985 թվականին։ Սկսվել է արտադրությունը 1975 թվականին եւ հանվել է արտադրությունից 80-ականների կեսերին։ Եվ Հայաստանի Հանրապետության վարչապետը նույնիսկ չի տիրապետում, ինչ ինքը ասում, որովհետեւ իրանք չեն գնել ԱՍԱԿ, իրանք գնել են ԱՍԱԿ-ը, բայց այդ 35 մեքենայից հանված են բոլոր բիրկաները, որոնք կարող են վկայել իրական տարիքի մասին։ Եվ ուղղակի լավ նորոգված է եւ լավ ներկված է, բայց նույնիսկ մեկը պաշտպանության նախարարությունը չի ընդունել բրակ լինելու պատճառով։ Ժողովուրդ ջան, ինչպես կարող եք տեսնել, Ջեյսոն հեղինակավոր ամսագրում հորդանանի թակավորությունը, որտեղից մեր հերոսները գնել են ասակաները, սպիսատանում 51 թե 52 հակաօթային պաշտպանության մեքենա եւ դնում են այն վաճառքի, բայց ոչ ոք չի առնում, որովհետեւ ինչպես խոսում են մնացած ուրեմն մասնագետները, այդ հակաօթային համակարգը բարոյապես հնացված է, որովհետեւ կրկնում եմ, արտադրված է 70-ական կամ լավագույն դեպքում 80-ականների սկզբում եւ այսօրվա համակարգերը շատ ավելի ժամանակակից են։ Հայաստանի Հանրապետությունը ունեցել է ԱՍԱԿ միշտ։ Զինված ուժերը իրենց առաջօրվանից ունեցել են եւ նաեւ օգտագործել են եւ ունեցել են բազում հնարավորություններ դա ունենալու անվճար։ Եվ նույնիսկ այս իշխանությունները չգիտեն, որ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունը առաջարկվել է նույն այս հորդանանական ասահականները, բայց էքսպերտների գրավոր կարծիքի հիման վրա մերժվել է, որովհետև Հայաստանի Հանրապետությունը առաջին ունի այդ զենքից եւ ունի այնպիսի ժամանակակից արդեն ավելի արդիական հակաօթային համակարգեր, որ այս փուլում կարիք չկա եւ այդ գումարը կարելի է ծախսել շատ ավելի պիտանի ոլորտներում, բայց Նիկոլ Փաշինյանը չէր կարող այդ ճանապարհով գումար աշխատել, որովհետև ասակաները քանի որ չունեն գին, ժողովուրդ, ես իրապես ասում եմ ձեզ, այն ինչ կա, կարող եք մտնել եւ մասնագիտական կայքերում նայել, շատ անգամ Հունաստանը, Չեխիան, նույն Հորդանանը վաճառում են այդ զինատեսակը որպես մետաղ։ Հիմա ես կոնկրետ սրանց մասին չեմ խոսում, որտեղ կարող է աշխատունակ են, ես չեմ խոսում նրա մասին, բայց շատ վստահ ես կարող եմ ասել, որ դրանք չարժեն 27 միլիոն դոլար, անհնարին է, եւ օֆշորային ընկերության միջոցով անել ոչ թե կասկածելի գործարք, անել խայտառակ գործարք ուղղակի ամոթ է, չի սազում ոչ թե վարչապետին, այլ ընդհանրապես մարդուն։ Բայց Նիկոլ Փաշինյանը սովորական մարդ չէ, նա դասական սուտասան է եւ ջիշովի փիարշիկ, որովհետեւ սկսվեց վերջնական փուլը ներկայացնելու այդ համակարգը որպես ամենաժամանակակից եւ արդիական զենք։ Դուք հասկանում եք, չէ՞, ստորության աստիճանը համ գումար է աշխատում, համ փիարվում է, որ ինքը մի այնպիսի հեղափոխություններ է արել Հայաստանի, Հայաստանը զինելով, որ արդեն շատ տխուր է։
Նիկոլ Փաշինյանը ունի մի նպատակ. Իր ընտանիքի եւ իր բարեկեցությունը, բառից բուն եւ լայն իմաստով։ Փող իշխանություն։ Դրա համար նա պատրաստ է անել ամեն ինչ։ Դրա համար նա փորձեց պայմանավորվել մեր երկու ամենամեծ թշնամիների հետ։ Իր իշխանությունը ամրապնդելու եւ զավթելու համար վերջնականապես Հայաստանի Հանրապետությունը նա Մուրադ Ալիևից իր նոր կիրթ եւ կառուցողական ընկերոջից կրակի դաթար 1.5 տարով։ Եվ մենք վճարելու ենք այդ ժամանակաշրջանի համար մարդկային կյանքերով։ Ալիևը օգտագործեց դա ամրապնդելու համար պաշտպանական գիծը։ Դրա մասին մենք խոսելու ենք։ Նիկոլ Փաշինյանը փորձեց պայմանավորվել մեր երկրորդ մեծ թշնամու հետ, կորոնավիրուսի հետ։ Այս կորոնավիրուսի շուրջ անգամ պոզիտիվ ենք ստեղծում, որ հիմա ուսանողները կասեն, այս կորոնա դիմորդները կասեն, այս կորոնավիրուսը լազատ տվեց։ Նիկոլ Փաշինյանը չի հարգում հայ ժողովրդին։ Նիկոլ Փաշինյանը չի հարգում կյանքը։ Ինքը միշտ է եղել անտարբեր մարդկային ճակատագրերի նկատմամբ։ Մարտի 1-ի զոհերը իրեն համար միշտ եղել են եւ կան միմիայն քաղաքական գործիք։ Եվ նույն վիճակ այսօր է։ Նիկոլ Փաշինյանը հատուկ գաղտնի հրաման է տվել, որպեսզի կորոնավիրուսի զոհերը մնան անանուն, հնարավորինս շատ, հնարավորինս ամեն ինչ արվում է, որպեսզի այդ աճպարարության արդյունքում թվերը, որոնց ես չեմ հավատում, մեկ այդ քիչ թվերը մնան անանուն, 5 զոհ, 7 զոհ, 6 զոհ, ոչ, այդ մարդիկ ունեն անուն ազգանուն, հարգեք կյանքը եւ հարգեք մահը, որովհետեւ վերջի դատաստանում Նիկոլ Փաշինյանին դիմավորելու են այդ մարդիկ, որոնց նույնիսկ մահը դուք չհարգեցիք, ճակատագրի բերումով Հայաստանի Հանրապետությունը ամենաբարդ վիճակում մի մարդու ձեռքերում է, որը ի վիճակի չէ եւ չի ուզում ոչինչ անել, բացի սեփական գրպանները լցնելուց, խափելուց եւ փիարվելուց։ Ես այսօր կայքերից մեկում հանդիպեցի մի նյութի, որը խոսում էր մի երկահանի մասին, Սարգիս Շիբոյանի մասին, որը մահացել էր օրեր առաջ կորոնավիրուսից։ Ես շնորհակալ եմ լրագրողներին, որոնք չնայած կառավարության ինֆորմացիոն էմբարգոյի փորձում են մահացածներին տալ դեմք, անուն ազգանուն, նկար, ճակատագիր, ընտանիքի անդամներ, խոսել մարդկային պատմությունների մասին։ Եվ չնայած Նիկոլ Փաշինյանի խղճուկ տեխնոլոգիաների, որ մահացածները սոս թիվ են, ոչ, մահացածները մարդիկ են, որոնք ունեն չավարտված գործեր կամ լավ գործեր։ Եվ այդպիսին էր երկահանը, որովհետև ես հատուկ գնացի եւ փնտրելով լսեցի մի շատ գեղեցիկ երգ, որով կուզենայի ավարտել մեր այսօրվա հանդիպումը, որովհետև երգը կյանքի մասին է։ Աստված թող հոգիները լուսավորի բոլոր մահացածների։ Աստված պահապան Հայաստանի Հանրապետության եւ հայ ժողովրդին։ Լավ եղեք։ Կարմիր դահիճը, լքես ճահիճը, մտավ քաղաքը մոտակա, նրա թուրք քավորը, գույր թակավորը, այդ դահիճին կնքեց սարքա, իսկ այդ սուտարքան բոլոր մարդկանց փորձեց դարձնել ուսալքված, սննկացած եւ ստերկացած, որոնք վախից միշտ նայում են ցած, բայց շատերը հավատում են, որ շուտ կգա վերջը ճարի, որ այն երկիրն, որ դատարկվում էր, նոր քոչարին իր կպարի։